Վեմ ձայնադարան Հարգելուն կնդիրներ, Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ենք ներկայացնում ձայնագրություն հայելի հաղորդաշարից։ Բարև ձեզ հարգելի ունկնդիրներ, եթերում հայելի հաղորդաշարն է, խոսափողի մոտ է լրագրող Լիլիթ Ավագյանը։ Նախորդ հաղորդման ժամանակ զրուցեցինք հայկական թատրոնի առանձնահատկություններից, հեռանկարներից։ Այսօր մշակութաբան Ռուբեն Անգալադյանի հետ զրույցի թեման կինոն է, մասնավորապես հայկական կինոն։ Պարոն Անգալադյան, նախ շատ շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար, հերթական անգամ։ Հայտնի է ամերիկյան կինոն, հայտնի է հնդկական կինոն, իտալական կինոն, անգամ վրացական կինոն։ Արդյոք հայկական կինոն եւս ունի այնպիսի առանձնահատկություն, որ կարելի լինի ասել հայկական կինո, հայկական կինեմատոգրաֆ։ Հա, բավականին ունի, որպես համակարգ հայկական կինոն գոյություն չունի, բայց առանձին վերցված անձերով եւ կամ առանձին վերցված ֆիլմով, ասենք Քեսանի ֆիլմը Փիղը եւ Զինվորը եւ Փիղը, հա, Մհեր Մկրտչյանի հետ լավ, շատ լավ, բարձր որակի ֆիլմ է, բայց առանձին վերցված ֆիլմ է, այնպես ինչպես մենք ունենք մի քանի ֆիլմեր, որոնք համաշխարհային մակարդակով վերլուծում են գեղարվեստական ֆորման, ձևը, կինոյի ձևը, նոր բովանդակություն են տալիս, նոր ձևին, նոր բովանդակություն են տալիս եւ բերում են, հասցնում են, մտցնում են համաշխարհային կինոյի ենթատեքստ։ Դե մենք գիտենք դրանց անունները, դա Փարաջանովն է եւ Փելեշյանը, հետո գալիս է, ասենք, Մալյանը, որի խնդիրն է եղել հայ մարդու կերպարը կերտել կինոյում։ Դա շատ կարևոր խնդիր է, մանավանդ հետ պատերազմյան շրջան, Խրուշչովյան ժամանակահատված, երբ ազգը հնարավորություն ունեցավ բավականին ազատ մտածել։ Պարոն Անգալազյանեցեք, գուցե փորձ անենք սկսել սկզբից, ինչպես ասում են, 20-րդ դարասկիզբ, դարձյալ հայկական կինոյի փոքրիկ այդպես ճառագումներ եղան, ֆիլմեր նկարահանվեցին, սակայն ոչ հայ ռեժիսորների վավերագրական ֆիլմերի մասին է խոսքը, Կաթողիկոսի մահը, Հայաստանի մասին պատմող վավերագրական ֆիլմեր, որոնք ռուս ռեժիսորներ էին եւ ցուցադրվում էին Թիֆլիսում, Բաքվում, բայց ոչ Երևանում։ Դե մեր կինոն փաստորեն 23 թվականից է սկսվում, մինչև 23 թվական փորձեր եղել են, ցեղասպանություն են նկարահանել գերմանացիները, ֆրանսիացիները, անգլիացիները, որոշ վավերագրական կինոնկարներ, որը կապված է պատմական, այսպես ասած, իրադարձություններին։ Եթե չեմ սխալվում, Վահրամ Փափազյանն էլ Նամուս ֆիլմն է ռեժիսորն է եղել եւ խաղացել։ Հա, բայց դա արդեն 1925 թվականն է։ Մենք կինոն, այնպես ինչպես մյուս բոլոր ոլորտները, պետք է համակարգված նայենք։ Մենք պետք է գտնենք որտեղ է մեր արմատները կինոյի ու տեղից սկսենք բանանել։ Մենք գիտենք, որ Բեկնազարովը, ասենք, ռուսական ֆիլմերում նկարահանվել է, ունեցել է այսպես ասած փորձ, եթե այդ փորձը չլիներ, ինքը չէր կարող այսպես ասած ստեղծել, ասենք, հայկական կինոն, ոչ միայն հայկական, այլ նաև վրացական կինոյին ինքը մեծ նպաստ ունի։ Կինոն որպես մտածողություն հայերի մոտ շատ ուշ է արթնանում կամ ձևավորվում։ Կարող եմ ասել, որ 60-ական թվականներին, մինչև 60-ական թվականները մենք կարող ենք խոսել Պեպոյի մասին, որոշ համր կինոնկարների մասին, որոնք հաճելի է, որ մենք ունենք մեր պատմության մեջ այդպիսի ֆիլմեր, բայց massայական, երբ աշխատում է ոչ թե մի ռեժիսոր, այլ մի քանիսը եւ որոնք խիստ իրարից տարբեր են, ուրեմն նաեւ տարբեր հայացքներ են գցում ազգային կյանքի վրա, շատ կարեւոր է, որ տարբեր թեմաներ են վերցնում, տարբեր ձևեր են տալիս ու փորձում ինչքան անհատը մեծ է, այդքան ինքը խիստ տարբերվում է մյուսներից, կամ հակառակը, ինքը ամփոփում է փոքրերի, այսպես ասած, փորձը, այդպեսի մեծեր էլ կան, որոնք ամփոփում են մի ամբողջ սերունդ աշխատում է, բայց
խոշոր երևույթներ չկան։ Եզրակացություն։ Դա ինքը գալիս է, հավաքում է միտեղ ու բան է անում, ասենք Մալյանը հենց այդպեսի կինոռեժիսորներից էր։ Իսկ ասենք Աղասի Այվազյանը, որը 60-ական թվականներին փորձել է եւ որպես սցենարիստ, իսկ հետո նաեւ ռեժիսոր։ Եվ որպես ռեժիսոր չստացվեց։ Իր այսպես ասած փորձը չնայած ինտելեկտուալ անձնավորություններ, բարձր ինտելեկտի տերեր, բայց այդուհանդերձ Երանկյունին մեր հայկական կինոյում համարվում է լավ, բարձր որակի արժեք, ասենք այդ ժամանակվա, ասենք եթե ֆիլմերը մենք նայում ենք, առաջին սիրո երգը, չգիտեմ, ինչու է աղմուկում գետը, շատ ցածր որակի, ուղղակի շատ ցածր որակի ֆիլմեր են։ Այն դեպքում, երբ սովետական կինոն օգտվելով Խրուշչովյան ազատությունից իտալական նեոռեալիզմը յուրովի մշակեց, հայերը մշակեցին Բարև ես եմ ֆիլմը։ Բարև ես եմ ֆիլմը։ Փաստորեն Բարև ես եմ ֆիլմից սկսվում է մեր կինոյի պատմությունը։ Պարոն Անգալազյան, նկատեցիք, որ մեր ֆիլմի կարծես թե առանձնահատկությունը հայ մարդուն փնտրելը, գտնելը, ներկայացնելն է։ Եվ նկատեցիք նաև, որ ինչու է աղմուկում գետը, նաև Երանկյունի ֆիլմը այդպես շատ բարձր կարծես չգնահատեցիք։ Ամեն դեպքում այնտեղ հայ մարդիկ են, այդ դեպքում հայ մարդու կերպարն է թույլ, թե ֆիլմը չի հաջողել ներկայացնել այդ առաքելություններից։ Երանկյունին մենք ենք մեր սարերը, այս երկու ֆիլմը շատ մոտիկ են, ուղղակի ասենք Աշնանարևը, հա, եթե մենք բան ենք անում, մենք տեսնում ենք, որ իրոք խնդիրը բացահայտել հայկական աշխարհը, հայ մարդուն, իր այսպես ասած ամբողջական կերպարը եւ դնել հայկական պատմության մեջ, տեսնել նրան պատմության մեջ, նա որ դրա հետ միասին մի շարք թույլ ֆիլմեր, ասենք Նահապետ ֆիլմը, ես չեմ համարում ուժեղ ֆիլմ, թույլ ֆիլմ եմ համարում։ Ձորի Միրոն, իսկ Հայրիկը նույնպես չեմ համարում բարձր բան։ Դարձել Աղասի Այվազյանի սցենարով հիշեցնենք պարզապես ունկնդիրներին։ Հա, Երանկյունին բոլոր դեպքերում վատ ֆիլմ չի, չեմ ասում թե վատ ֆիլմ է, բայց եթե մենք համեմատում ենք, մենք մենակ չենք այս աշխարհում, մեր կողքին, ասենք կան վրացիներ, կան ռուսներ, ուկրաինացիներ կամ մինչև անգամ ուզբեկական կամ ասենք ղազախական ֆիլմը սկսեց զարգացում ապրել, իսկ մեզ մոտ շատ դժվար ճանապարհ ապրեց կինոն, հսկայական գումարներ էր գալիս, չկար այն անկեղծ իսկական գեղարվեստական մթնոլորտը։ Տեսեք, Աղաբաբովը, որը Բարև ես սցենարի հեղինակն է, իր այսպես ասած դա դիպլոմային աշխատանքն է։ Դրանից հետո ինքը էլի ֆիլմերի սցենարներ է գրել, բայց այդ մակարդակին չի։ Ուրեմն ինչ որ մի բան մթնոլորտը այնպեսին էր, որ թույլ չտվեց, որ նա կարողանա այսպես ասած եւս մեկ անգամ բարձրանա գոնե այն բարձրունքին, որը Ֆրունզիկ Դովլաթյանը չէ, Բարև ես եմ։ Այո։ Պարոն Անգալազյան, այդ դեպքում գուցե այդ սահմանափակումը հենց ինքներս ենք դնում, երբ ասում ենք, որ մեր կինոյի դերն է հայ մարդուն ներկայացնել, առհասարակ կինոյի դերը այլ է, հայկական կինոյի դերը այլ։ Չէ։ Կինոյի դերը որպես ժանր կարևորագույն հարց է լուծում։ Վերլուծենք, հասկանանք մարդուն։ Տվյալ դեպքում հայ մարդուն։ Կինոյի միջոցով պատահական չի, որ կինոյի գործիչները հիմնականում կրթությունը ստանում էին Մոսկվայում, հիմնականում։ Իսկ ասենք Փարաջանովի դեպքը բոլորովին տարբեր, նա գնաց Ուկրաինա, նա Ուկրաինայի միջոցով բացահայտեց ինքը իրեն եւ եկավ ու տեսավ բոլորովին ուրիշ Հայաստան։ Թիվլիսեցի Փարաջանովը մինչև 65 թվականը բոլորովին ուրիշ ձև էր պատկերացնում Հայաստանը։ 65 թվականից նա բոլորովին ուրիշ Հայաստան է պատկերացրել։ Եվ այն, ինչ որ մենք տեսնում ենք, դա մեծ նվաճում է։ Նա համար որ Հայաստանը իրեն դաստիարակեց, Հայաստանը իր գեղարվեստական մտքով, մշակույթով, պատմությունով, սարով, ձորով
մշակեց, դարձրեց այն Փարաջանովը, որը նկարեց Սայաթ-Նովա ֆիլմը Նռանգույնը։ 70 թվականին եկավ բանը, Մամուլյանը։ Մենք պետք է խոսենք, որ հայկական մշակույթը եւ կինոն մանավանդ ունի իր առանձնահատկությունները։ Հենց որ ուրեմն այդ լիբերալ ժամանակները եկան, մենք սկսեցինք ուշադրություն դարձնել, թե ինչ է կատարվում դուրսը եւ ինչպիսի մենք ունենք ստեղծագործողներ դուրսը։ Ռուբենը Մամուլյան շատ խոշոր երևույթ է համաշխարհային կինոյում եւ իր ստեղծագործական տաղանդը փաստորեն ձևավորվել է ռուսական մշակույթի ներքո։ Չնայած ինքը համարում էր, որ ինքը Վախտանգովի աշակերտն է, Ռուբեն Մամուլյանի ֆիլմերը, որոնք նկարահանվել են, ասենք մեկը առաջին ֆիլմը հենց նկարահանվել է 1929 թվականին, Ծափարությունները։ Նախ Paramount-ը գտնվում էր Նյու Յորքում, ոչ թե Հոլիվուդում։ Եվ ամերիկյան մամուլը անդրադառնում է այդ ֆիլմին եւ ասում է, որ Ռուբեն Մամուլյան թատերական էլեմենտ մտցնում է կինոյի մեջ։ Այո, դա նորմալ է, բայց չէ որ ամերիկյան կինոյի դեր ամբողջական ոչ չկար։ Ինքը մասնակցում է որպես առանձին անհատ այդ ոճի ստեղծելու այդ ոճը 30-ական թվականների իր ֆիլմերը բերում են նրան, որ մենք կարող ենք ասել, որ Ռուբեն Մամուլյան նաև հայկական կինոյի հիմնադիրներից մեկն է։ Նրա համար, որ ինքը կրթություն Ամերիկայում չի ստացել, ինքը եկել է ու սկսել է նկարահանել, բեմադրել մյուզիկլներ եւ պիեսներ։ Ինչի եմ ես անդրադառնում այսքան երկար Ռուբեն Մամուլյան, նա նույնը պետք է մենք անդրադառնանք Փարաջանովին։ Իր տաղանդը բացահայտեց ուկրաինական աշխարհը, ուկրաինացիները նկարահանում էին, չէր բացահայտվում այդ աշխարհը։ Ասենք ուկրաինացիները հիմա համարում են, որ ամեն ինչ ստեղծել է Փարաջանը, դա ուկրաինական այսպես հողի վրա է ստեղծված։ Ես կարծում եմ, որ դա հակառակը հայկական հողի վրա է ստեղծված, նա որ Թիֆլիսը եղել է մոտավորապես 500 տարի հայկական քաղաք, որտեղ մշակույթ է ստեղծվել, հայկական մշակույթ է ստեղծվել եւ այդ մշակույթը այսպես է 20-րդ դարում ունեցավ շատ զարմանալի պորտկումներ, մշակույթը ոչ թե կինոն մենք Փարաջանով ենք տվել, իսկ մշակույթը եսի նկատի ունեմ գեղանկարը, եսի նկատի ունեմ ուրիշ ասպարեզներ, ասենք գրաֆիկան նկատի ունեմ։ Պարոն Անգալադյան, խոսեցիք Մամուլյանի մասին, անդրադառնանք նաև այդ դեպքում, եթե մեր արտասահմանում հայազգի մեծությունների մասին ենք խոսում, նաև Անրի Վերնոյին գուցե։ Անրի Վերնոն իմ տեսանկյունից այդ բարձրունքին չի հասնում, ինչպես Ռուբեն Մամուլյանը։ Ես կարծում եմ, որ ֆրանսիական կինոյում Անրի Վերնոն երևույթ է։ Սակայն իրեն տեսնել որպես գեղարվեստական մտքի խոշոր նվաճում ունեցող ֆրանսիական կինոյում ես չեմ կարող ասել։ Ինքը շատ է նկարել, շատ հետաքրքիր բարձր վարպետություն ունեցող մեծություն է, սակայն որոշակի ոնց որ միջին խավին դիմող ռեժիսոր է, то есть մեծ համբավ է ձեռք բերել որպես ռեժիսոր, որը նայվող ֆիլմեր է նկարահանում։ Դա վատ չի, սակայն ասենք մենք չենք կարող, ասենք եթե մենք Ռուբեն Մամուլյանին կարող ենք դնել, ասենք խոշոր ռեժիսորների շարքում, ասենք Վիսկոնտի, այս մակարդակի, ապա Անրի Վերնոն այդ մակարդակի։ Ուրիշ բան որ, ասենք մեր ասենք Մալյանից մի քիչ կարող է բարձր ավելի լինի,
նա բոլոր դեպքերում ֆրանսիական մշակույթում է միջավայրը մի քիչ ուրիշ է։ Դուք նաև նշեցիք մեր այն մեծությանը, որ նաև համաշխարհային կինոյի մշակույթի ասպարեզում հանգիստ կարող ենք ներկայացնել այսպես հպարտությամբ Փելեշյանին, Արտավազդ Փելեշյանին։ Անկասկած, ինչի մասին է խոսքը։ Եվ երբ խոսեցիք մենք ենք մեր սայրը ֆիլմի մասին, այնտեղ նա դերակատարում ունի եւ մի հարցազրույց եմ հիշում, շատ վաղուց էր այդ հարցազրույցը, քանի որ շատ երկար ժամանակ նա լրագրողների հետ չի առնչվել, երբ ասաց, որ շատ ափսոսում է, որ այդ ֆիլմում խաղացել է Ռևազի դերը։ Որպես մարդ, փակ մարդ է, եւ ես իրեն հասկանում եմ, ավելի ճիշտ կլներ, եթե իր պատկերը ազգի մեջ երևակայության մեջ լիներ։ Ոչ թե կոնկրետ ֆիլմում, այլ երևակայության մեջ։ Կա ինչ որ Փելեշյան, ով է, դա լեգենդ է դառնում։ Լավ ասացիք։ Հասկանում եք, իր տեսակը հենց այդպիսի տեսակ է։ Ես կարծում եմ, որ ուղղակի իրեն համոզել են եւ ինքը հիմա խիստ կարող է ափսոսում է, որ դա այդպես է։ Սակայն Փելեշյանին մենք իհարկե Ռևազի դերով չէ որ հիշում ենք, նրա ֆիլմերը ուղղակի ֆանտաստիկ ֆիլմեր է, հիշենք տարվա եղանակները, մենք կյանք 73 թվականին ես նայեցի այն ժամանակ մեծ դժվարությամբ, ասենք, Երևան ստուդիան մտնել, գտնել մարդ, որ թույլ տան, որ նայես, դա մեծ խնդրեմ էր։ Բայց պետք է ասեմ, որ կինոն մի քիչ տարբերվում է մյուս արվեստի ձևերից, նրանով, որ հնարավոր է, որ քո ստեղծագործողը, ասենք, ոնց որ Փարաջանովը գնաց Կիևում նկարահանում է, ասենք, դու այսպես վերցնենք, Ուկրաինայում նկարահանում է, բայց դա հայկական ֆիլմ է։ Ինչու՞։ Նրա համար, որ ինքը ամբողջովին իր էսթետիկայով ինքը հայ է, հայկական ակունքներից է գալիս։ Ասենք, Սովետի ժամանակ եւ հիմա էլ մինչեւ անգամ շարունակում է, ասում են, որ կինոստուդիայում նկարահանվել է, ուրեմն տվյալ երկրի ֆիլմն է դա։ Դա այդպես չի։ Ասենք ես օրինակներ եմ բերում, նույն ենթադրենք Անտոնիոնին։ Մի շարք ֆիլմեր նկարել է Միացյալ Նահանգներում, բայց դա իտալական կինո է։ Կամ ասենք Բունյուելը, հա, որը Մեքսիկայում հիմնականում նկարահանել է։ Դա իսպանական կինո է։ Դուք թեման նկատի ունեք, թե ռեժիսորի մտածողությունը։ Եթե ռեժիսորը խոշոր անատ է, ինքը համ ռեժիսոր է, համ սցենարի հեղինակ է, նշանակություն չունի ինչա գրած, ինչ չի գրած, այդ կարևոր չի։ Ինքը համ կոմպոզիտոր է, համ նկարիչ է, ամեն ինչ է։ Ասենք նրան գույնը դա Փարաջանով կինոն է։ Վերջ, սցենարով է գրել, կոմպոզիտորով է, ինչա է, հետաքրքիր չի։ Ինքն է հետաքրքիր։ Սա ունիկալ բան է, նույնը Ֆելինին է, իմիջիայլոց այդպես Ֆելինին է, Վիսկոնտին։ Իդեպ մենք սիրում ենք անպայման նշել, թե այս կամ այն օտար հեղինակը կամ հանրաճանաչ մեկը ինչպես է արտահայտվել հայերիս մասին, Ֆելինին իդեպ Փարաջանովի մասին դուք էլ գիտեք, որ նրան համարել է համաշխարհային մեծության ռեժիսոր եւ չգիտեմ ինչու հարցազրույցներից մեկում դարձել կարդացի Պազոլինիի հետ, այդպես նույն մակարդակին է դել, թե տարբեր իհարկե ռեժիսորներ են, բոլորովին։ Չէ։ Փարաջանովը խիստ Պազոլինիից ազդված է։ Ինչ եք ասում։ Պազոլինի Մեդեան Փարաջանովի վրա մեծ տպավոր 20 անգամ է նայել, 20-ից ավել է մինչև անգամ։ Եվ մեռնելուց առաջ բանից բարձում է, խնդրել է Փարաջանովը խնդրել է, որ բերեն Պազոլինի լուսանկարը, որ ինքը վերջին անգամ նայի։ Սա շատ հետաքրքիր ակցիա է, բարձ ասեմ։ Դե Պազոլինին նաև իր այսպես շատ անկանոն կյանքով էր հայտնի, բացի իր ռեժիսոր լինելուց եւ նրա մահն թերևս։ Պազոլինին դե հանճարեղ ռեժիսոր է, ստեղծել է բոլորովին ուրույն մի կինո, որը որևէ մեկի հետ չշփոթի, ունենալով շատ բարձր որակի տեսական բազա։ Ինքը զբաղվել են հեվ տեսությունով։ Ես ունեմ մի Պազոլինի հատոր մոտավորապես 800 էջանոց, որը ժամանակ առ ժամանակ կարդում եմ։
ինքը իմ ռեժիսորը չի, բայց բաներ կան, որ շատ եմ հավանում։ Թե մեր կինոգետներից մեկը ուղղակի անունը չտամ, քանի որ այսպես լիազորված չեմ, ասում էր, որ մեր զրույցում, մասնավոր մի առիթով, որ Պազոլինի ֆիլմերը դիտելուց հետո այդպես իրեն կեղտոտված է զգում եւ ցանկություն է ունենում լողանալու։ Դա ապացուցում է, որ Պազոլինին ուժեղ է, կարող է եւ նաեւ կեղտոտացնի։ Սա խիստ դրական եմ գնահատում, էլի, որպես ազդեցություն։ Եթե ստեղծագործողը չի ազդում, ուրեմն ինքը պարտվել է։ Ինչ վերաբերվում է հայկական կինոին, անդրադառնանք, որ կարևոր է։ Հայկական կինոն հիմա փաստորեն սպասողական վիճակում է։ Մենք ունենք մի շարք ռեժիսորներ Ֆրանսիայում, ունենք մի շարք ռեժիսորներ եւ սցենարի հեղինակներ, այսպես ասած, սցենար գրող, այսպես ասած, ռեժիսորներ, ասենք Զեյլանը կարող ենք ասել, որ համ ռեժիսորը, համ շատ բարձր որակի սցենարներ է գրում։ Եվ գոյություն ունի ազատություն, գոյություն ունի բաց դաշտ, որտեղ որ Հայաստանը իր որոշակի թեմաներով եւ պատվերներով անպայման չի որ գումարային առումով լինի, այդ թեմայի առումով կամ ասենք մոտեցումների առումով կամ ասենք ձևի առումով կարող են միավորվել եւ կարող է ասենք 20-30 տարի հետո մենք տեսնենք խելքը գլխին նոր խոշոր երևույթներ։ Դա կլինի նույնպես պատահական եւ անսպասելի, նրա համար որ տաղանդը միշտ անսպասելի է գալիս, ոչ մեկը չի սպասում, ինքը գալիս ու կանգնում է։ Այնպես ինչպես եղավ յուրաքանչյուրի հետ, որոնց մասին մենք հիմա նոր խոսում ենք։ Երբ անդրադարձակ այնպիսի ռեժիսորների Վիսկոնտի, Պազոլինի, Ֆելինի եւ այլն, եվրոպական ֆիլմը, ամերիկյան ֆիլմերը շատ բազմաժանր են, թեմատիկայի առումով ուղղակի անսահման են թեմաները, այդ թեմաները ներկայացնելու ձևերը, կաղապարները։ Հայկական ֆիլմերում, մասնավորապես վերջին տարիներին նկարահանվող ֆիլմերում թեման շատ այսպես կարծես թե մեկն է այդ ցեղասպանությունը դարձյալ եւ նորից եւ միշտ ցեղասպանությունը եւ դրա շուրջ։ Ինչու չենք կարողանում հեռանալ այդ թեմայից։ Նախ մենք ունենք շատ թույլ արձակ։ Մենք խոսացել ենք դրա մասին։ Մենք ունենք թույլ արձակ։ Մենք ունենք շատ թույլ դրամատուրգիա։ Մենք ունենք այն, ինչ ունենք։ Կինոսցենարը նախ պետք է ունենա այդ մթնոլորտը, որ հասարակության մեջ կինոյի նկատմամբ որոշակի կարծիք չկա։ Հայ ռեժիսորը չգիտի, հիմա ասենք, տեսեք, ես ասեմ, ասենք Սուրենը Բաբայան, լավ ռեժիսոր է։ Կամ ասենք Հարություն Խաչատրյան, լավ ռեժիսոր է։ Սակայն մթնոլորտը, որի մեջ գտնվում է յուրաքանչյուր ստեղծագործողը, մթնոլորտ պիտի լինի, ինքը թևեր ունի, թրիշ կատարելու համար օդ է պետք, օդ չկա, ինքը թևեր ունի, բայց օդը չկա, տենց կմնա, այս կողմ ենք, որոշակի միջակությունները գրավում են այնպիսի շերտեր, որ անհնար է որևէ մեկին այսպես ասած, տեսեք, Աննա Մելիքյանը եթե իրեն վաղը չեմ ուսոր պատվիրեն ֆիլմ, նախ պետք է պատվիրեն այն, ինչ ինքը ուզում է, ոչ թե այն, ինչ ուզում է պատվիրատուն։ Մեկ, երկրորդը, իրեն այնպիսի գումար կտան, որ անհնար կլինի այդ ֆիլմը նորմալ հանել։ Նկարը հանելա պետք չէ, ախր չէ լավ էս չի, սա փոխարեն, այդպես ոչ մի բանի չենք հասնելու։ Տեսեք, թվում էր, որ փառատոնը ոսկե որին գնահատում եմ, ես բարձր եմ գնահատում, բայց չի կրթում։ Մեղավորը կինոգործիչները չեն։ Պարոն Անգալադյան, բայց հենց ոսկե ծիրանը ինքը քաղաքի մթնոլորտ այդ մի շաբաթում 10-ում շատ փոխում է, եթե նկատել եք։ Ես ուզում եմ, որ փոխվի վերաբերմունքը ֆիլմի նկատմամբ։
կինոյով պետք է ապրես։ Եթե կինոյով չի ապրում, ասենք ժամանակին այդպես 60-ական 70-ական թվականները գեղանկարով ապրել են մարդիկ։ Ասում են գնանք տեսնենք Մինաս Ավետիսյանը կամ Դեղց Աշոտը ինչ ասում են ինչ մի հատ նկար ա նկարել վերջերս։ Ու գնում են նայելու։ Սա մթնոլորտ է։ Մինչև 60-ական թվականները հայ նկարիչները արվեստանոց չէին նկարում 60-ական թվականներին սկսեցին արվեստանոց նկարել արվեստանոցը դառավ կենտրոն մթնոլորտի կենտրոն դառավ միջավայր որտեղ որ հավաքվում էին քննարկում էին վիճում էին ուրախանում էին եւ այլն մենք պետք է ինչ որ մեծ ուժ ձեռք բերենք որ կարողանանք այդ պատը քանդենք այդ մեր պրովինցիալ կինո հասկացողության պատը քանդենք։ Բայց այդ միջավայրը ինքնաբերաբար է ստեղծվում, թե մարդիկ են ստեղծում, այսինքն Դե պարզավոր մարդիկ են ստեղծում, պարզավոր ինչ որ գոյություն ունի, ուրեմն որոշակի հանգամանքներ կան, որոնք հիմա մենք չենք կարող, ասենք բյուրոկրատական ապարատի մեջ չենք կարող մտնել, հասկանալ թե ով խանգարում է։ Այդ մեր գործը չի։ Մեր գործը նա է, որ մենք վերևից տեսնում ենք, որ գոյություն ունեն խելքը գլխի մարդիկ, որոնք պատրաստ են որոշ բաներ անել։ Ինչն է պատճառը, որ դա չի ստացվում։ Չգիտենք։ Պարոն Անգալազյան, նախորդ հաղորդման ժամանակ երբ ամփոփում էինք զրույցը հայ թատրոնի մասին, փորձեցիք ներկայացնել այն հնարավոր տեսանելի հեռանկարը, որը պատկերացնում եք հայկական կինոյի դեպքում, ինչ կասեք։ Ես կարծում եմ, որ ավելի շուտ մենք խոշոր անատներ կտեսնենք Ռուսաստանում, Միացյալ Նահանգներում, Ֆրանսիայում, հայ, քան Հայաստանում։ Բացի այն անունները, որը ես ասի Հիմա Փելեշյանն էլ փաստորեն Փելեշյանը ուղղակի Փելեշյանը ավարտել է 20 տարուց ավել չի նկարահանում Չի նկարահանել սակայն պատրաստ է արդեն սցենարը Homo sapiens եւ նրա այսպես լավագույն ֆիլմը պետք է լինի ինչպես ինքն է ասել սակայն գումար չկա անհրաժեշտ եւ չի Դե ով է գումարը տալիս ազգն է չէ մենք ընդհանուր եթե վերցնում ենք պետք է ասենք ազգը տվեց գումարը կոնկրետ X-ը Y-ը Z-ը կարող է այսպես ասենք եթե փողը չեն տալիս որ ինքը նկարահանի ուրեմն ինքը ավարտել է իր այսպես ասած ժամանակը իր ժամանակը ավարտված է Դուք այդպես եք կարծում Դե այդպես եմ տեսնում Ես շատ ափսոսանք եմ ապրում նոր ես գիտեմ որ այդ տիպի խոշոր երևույթները ինչպիսի բարդ հոգեբանություն ունեն 23 տարի 92 թվականին է վերջի եթե չեմ սխալվում ֆիլմը նկարահանել Փելեշյանի պես անձնավորության չեն դիմել, չեն ասել որ նկարահանի։ Խնդրել աղաչել այս դեպքում։ Ինչ ասես։ Ես հիմա ասենք պատկերացնում եմ, ինչպես մենք կորցրել, որ Փարաջանովը ուզում էր Սասունցի Դավիթ նկարեր, ուզում էր Սուրբ Էջմիածին այսպես ամբողջական նկարահանի։ Մեր այսօրվա այցեքարտը կլներ, ասենք Սասունցի Դավիթը ֆանտաստիկ կլիներ Փարաջանը։ Հա, արա գեղեցիկը Եվ ամենակարևորը ափսոսանք չի ապրում ազգը, չի բանանում թե խելքի գամ նրա հետ չկարողացա ճիշտ վարվել, չէ, նույն ձևի է վարվում։ Իրեն այդպես հարմար է ավելի, անդաղանդները թող նկարահանեն, հասկանում եք։ Երբ նկատեցինք, որ գումար չկա Homo sapiens ֆիլմի համար, Արտավազ Փելեշյանի, ես հիշեցի, որ Ժամանակին, երբ մեր գրողները ցանկություն ունեցան Աբովյանի մահվանությունամյակի նրա արձանը ունենալ, որը հիմա քանակերում է, գումար չուներ պետությունը եւ գրողները Թումանյանը, Շիրվանզադեն, Բաշինջարյանը դիմեցին հասարակությանը, խնդրում եմ հանգանակություն անենք, անպայման ունենանք Աբովյանի արձանը։ Հետաքրքիր է թե նման հանգանակություն եթե այսօր լիներ մեր խոշոր ռեժիսորների Եվ դուք տեսեք, Աբովյանը մեր հայկական քանդակագործության մեջ առաջին քանդակն է, որը քաղաքում տեղադրված է։ Մենք մինչև Աբովյանը փաստորեն չենք ունեցել քաղաքի քանդակներ։ Առաջին փորձը, որը արին, հավաքեցին, զորով ստիպեցին Փարիզում ձուլեցին Փարիզում Տեր Մարուքյաններ, այո, անկասկած։ Եվ տարիներ անց նոր բերեցին Հայաստան։ Բերին, հա։ Հիմա տեսեք, ինչ վերաբերվում է ֆիլմը շատ բարդ բան ունի, նախ կախված է տեխնոլոգիաների հետ։
տարբեր մարդկանց հետ, դրանք տարբեր բնավորության տեր անձնավորություններ են։ Շատ բարդ իրավիճակ է ստեղծվում, երբ որ խումբը սկսում է նկարահանել ֆիլմ։ Ոչ բոլոր ռեժիսորներն են այսպես ասած խիստ կամքի տեր եւ կան շատ փափուկ մարդիկ, կան մի քիչ վերացական մոտեցում ունեցող մարդիկ, տարբեր են, երբ որ ասենք կարդում ես Ֆելինի կամ ասենք նույն Պազոլինի այսպես ասած հոդվածները, դու հասկանում ես ինչպիսի ճանապարհ են իրենք անցել։ Ցավոք սրտի Փարաջանովը չթողեց, ասենք, որ մենք ունենայինք։ Ես հիմա չգիտեմ, Փելեշյանը կթողնի որևէ բան գրավոր։ Հետաքրքիր կլներ նաև Մալյանի, Դմիտրի Քեսայանի զինվորը եւ փիղը։ Ուրիշ ֆիլմեր էլ ունի, շատ հետաքրքիր ռեժիսոր է Միջայլոց։ Մենք իրան ոնց կորցրել ենք, էլի։ Կցանկանայի ուղղակի այսպեսի անդրադարձ կատարեք առհասարակ ֆիլմին։ Նախ ունեինք 1.5 րոպեանոց ֆիլմեր, սև սպիտակ ֆիլմեր, համր ֆիլմեր, հետո խոսող ֆիլմեր, հետո գունավոր եւ այլն։ Այս դինամիկան ուր է տանում։ Հիմա կան միլիարդավոր դոլարներ ներդրվում ֆիլմեր ստեղծելու համար, բայց հետո ինչ է լինելու։ Այ հետո։ Պետպատվերը, եթե վերանա ու ստեղծվի կինոֆոնդ կամ ասենք բանկ, որը ֆինանսավորում է կինոն, կամ ասենք հատուկ արվեստ ֆինանսավորող խոշոր կազմակերպություն Սփյուռքի հետ միասին անկասկած, որտեղ կարող են մտնել եւ նաեւ օտար բարերարներ, որոնք պատրաստ են եկամուտ ստանան, դա եկամուտի գործ է։ Մենք պետք է հասկանանք, որ եթե անտաղանդ ռեժիսորը նկարում է, փողը կորած է։ Տաղանդավորը նկարում է, շահութաբերը։ Վերջ Սա է բանաձև, ուրիշ բանաձև գոյություն չունի եւ մի երկու խոսք ուզում եմ բանի մասին խոսել, մուլտֆիլմերի մասին, հայկական մուլտֆիլմերը, միջալոց մեր բախտը բերել է, մենք բավականին շուտ ենք սկսել, Ատամյանի, որը հետո դառավ Ատամանով, ֆիլմը 38 թվականին նկարահանված Շունն ու կատուն, որը հետո 50-ականին եւս մի տարբերակ տվեց։ Նախ շատ բարձր որակի Դիսնեյը նրա մասին խոսացել, Ատամանովի մասին խոսացել է շատ բարձր որպես ռեժիսոր, բայց 60-ական թվականները Պատմամուգովը, հետո Պատմամուգովից հետո Ռոբերտ Սահակյանց, մենք ունենք, կարող ենք ասել, մեր դեմքը բանում մուլտֆիլմերում մենք ունենք եւ մտածողություն կա, Ռոբը մտածող տղա էր, շատ բարձր որակի ֆիլմեր է նկարել եւ ինչքան շատ այսպես ասած ես նայում եմ, ինչքան սիրում եմ ժամանակ առ ժամանակ, ոնց է ինքը գտել կերպարը, այդ ստիլիստիկան, ոնց է մտել, այդ հայկական հեքիաթը, այդ պարադոքսալ մտածողությունը իսկական դառել է մուլտֆիլմ։ Հա, հիմա ինչ վերաբերվում է վավերագրական, հա, մենք մի շարք Վահունին բավականին հաջող, Արա Վահունին, Կարեն Մեսյան, շատ բարձր որակի կուլտուրայի տեր մենք ունեինք վավերագիրներ, այո, որոնք հայկական բզգտված պատմությունից բերին ու ներկայացրին կարևոր էջերը մեր ապագա մեծ կինոյի։ Ես հավատում եմ, որ մենք նկարահանելու ենք մեր ընդհանրական պատկերը կինոյում շատ բարձր լինելու։ Տեսեք, մենք նոր մի քիչ առաջ փաստորեն մուլտիպլիկացիայի մասին խոսացինք։ Ռոս Բաղդասարյանը, որը շատ հայտնի կինո ստուդիա է Հոլիվուդում, Լոս Անջելեսում ավելի ճիշտ, Ամերիկայի խոշորագույն երևույթներից մեկն է։ Եթե չեմ սխալվում, Ռոս Բաղդասարյանը Սարոյանի բարեկամն էր։ Բուրունդուկները չեք տեսել։ Հա, այդ բուրունդուկների ստեղծողն է։ Շուտ է մահացել, 71 թվականին է, եթե չեմ սխալվում, մահացել, բայց իր գործը հիմա շարունակում է իր տղեն։
7-8 տարի ստուդիան չէր գործում, իսկ հիմա արդեն գործում է եւ բուրնդուկները շարունակում են իրենց հաղթարշավը ամերիկյան էկրաններին։ Դա շատ խոշոր երևույթ է։ Մանավանդ մեր տիպի ազգին, որ պատիվաբեր։ Երբ խոսեցիք ֆինանսական մեծ հոսքեր, այո, կինոարտադրությունը շատ մեծ գումարներ կլանող արտադրություն է, սակայն արդյոք Չապլինի ֆիլմերը այդքան մեծ գումարներ էին ներգրավում, բայց ոչ, չէ, բայց մնում են Չապլինի։ Չէ, բայց ինքը Չապլինը ժամանակին մեծ հոնորարներ էր ստանում։ Ուղղակի չափը այդ հոնորարների այսօրվա չափերի հետ չես համեմատի։ Ֆիլմի որակը, նկատի ֆիլմի որակը, ասելիքը եւ բյուջեն։ Մեկը Չապլինը թողեց Եվրոպան, եկավ Ամերիկա, Եվրոպայում չուզեցավ նկարահանել, նա որ Եվրոպայում շատ ցածր վարձատրություն էր։ Սա պետք է մենք նկատի ունենանք։ Վերջին հաշվով ամենաունիվերսալը մարդու շահն է։ Եթե դու իրան հարգում ես, ուրեմն պիտի վճարես։ Իսկ ես քեզ հարգում եմ, բայց գումար չունեմ, մի անգամ կարող է քեզ օգնի։ Մյուս անգամ չի օգնի։ Նա որ դու իրան գցում ես, ինքը գտնվում է շուկայում, ամեն ինչ գտնվում է շուկայում։ Մինչև անգամ մեր ցանկությունները շուկայում են։ Հիմա մենք որ մենք ասում ենք, որ գումար դրեք, այդ մեր ցանկությունն է, մեր ցանկությունն էլ է շուկայում գին ունի, բայց ոչ մեկը, եթե գին չեն տալիս, մեր խոսքին չեն լսում, ուրեմն գին չունի մեր խոսքը։ Պարոն Անգալազյան, հուսով եմ, որ ձեր այսօրվա խոսքը շատ մեծ գին ունի եւ մեր ունկնդիրները կգնահատեն դա։ Հարգելի ունկնդիրներ, հիշեցնեմ, որ մեր տաղավարում մեր լավագույն մտավորականներից մեկն էր մշակութաբան Ռուբեն Անգալազյանը եւ մենք խոսում ենք կինոյի, մասնավորապես հայկական կինոյի արմատներից եւ հեռանկարներից։ Եվս մեկ անգամ շնորհակալություն հետաքրքիր եւ օգտակար զրույցի համար, իսկ մենք կհանդիպենք արդեն հաջորդ ուրբաթ եւս մեկ հետաքրքիր թեմայով։ Հարգելի ունկնդիրներ, Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ներկայացրինք ձայնագրություն հայելի հաղորդաշարից, հեղինակ Լիլիթ Ավագյան։